Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Օսմանյան կայսրությունը ցեղասպանություն իրականացրեց հայերի դեմ։ 1915 թվականի ապրիլից սկսած զանգվածային մահապատիժների և տեղահանությունների հետևանքով միլիոնավոր մարդիկ զրկվեցին կյանքից։ Տարիներ շարունակ խաղաղ գյուղեր են ավիրվել։ Օսմանցի զինվորները կոտորել են ամբողջ ընտանիքներ, փորձելով ոչնչացնել հայ ժողովրդին։ Մյուսներին աքսորել են ամայի վայրեր ու ստիպել գնալ մահվան երթի, որի ժամանակ խոշտանգվել են, ենթարկվել բռնությունների, նախքան նահատակվել։ Այս ցեղասպանությունը բազմիցս ժխտվել է։ Դրա հեղինակները երբեք պատասխանատվության չեն ենթարկվել։ Այսօր հայոց ցեղասպանության վերքերը վերաբացվել են։ Մարդիկ այնպիսի ցավ են ապրում, որ չեն զգացել 1915 թվականից ի վեր։ Ավելի քան 100 000 հայ է տեղահանվել կամ սպանվել Լեռնային Ղարաբաղում իրենց պապենական հողում։ Նախորդ տարի Ադրբեջանին կոչ է մարել դադարեցնել միջազգային իրավունքի ոտնահարումը, երբ փակվել էր տարածաշրջանի հետ կապող միակ ճանապարհը, ինչպես նաև կոչ է մարել դադարեցնել Լաչինի շրջափակումը, որպեսզի մարդասիրական օգնությունը հասնես Լեռնային Ղարաբաղ։ Խորապես ցավալի է, որ այս կոչերն անտեսվեցին։ Այդ ժամանակից ի վեր այս ճգնաժամը սրվել է ընդհուպ մինչև ռազմական ուժի կիրառմամբ։ Ռամբակոծության են ենթարկվել խաղաղ բնակիչներ, երեխաներ, կանայք և ծերեր։ Միջազգային հանրությունը չպետք է գլուխը թաքցնի ավազի մեջ, այս վայրագությունները չպետք է անտեսվեն։ Չնայած այս ցավին, թե 20-րդ դարասկզբին, թե այսօր, հայ ժողովուրդը կանգուն է մնացել։ Հայ համայնքները շարունակում են պահպանել իրենց մշակույթն ու ապրելակերպը ատելության պայմաններում։ Մենք սկսում ենք միլիոնավոր տղամարդկանց, կանանց և երեխաների համար, ովքեր վայրագորեն սպանվել են։ Մենք արդարություն ենք պահանջում հայ ժողովրդի համար, կոչ ենք անում դադարեցնել հակամարտությունը, որը շարունակում է սպառնալ տարածաշրջանի խաղաղությանն ու անվտանգությանը, և մենք կոչ ենք անում, որ յուրաքանչյուր երկիր ճանաչի 1915-ի ոճրագործությունները, այն է մեծ եղեռնը, հայոց ցեղասպանությունը։